예. 아빠 얘기 있겠어. Երեկանգամ տեղահանված Ազարյանների բազմանդամ ընտանիքին սպառնում է 4-րդ տեղահանությունը։ Առաջինը Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ էր։ Հադրութի Արևշատ գյուղից դուրս եկան ձեռնունայն վերադառնալու հույսով։ Նոյեմբերի 9-ին հաշտության պայմանագրից հետո ամեն ինչ կորցրած նորից վերադարձան Արցախ՝ Շուշիի շրջանի կանաչ թալա գյուղ։ Ազարյանները մեծ երանդով սկսեցին նորից ստեղծել, ապրել։ Ընտանիքը տասնյակ կովեր, խոզեր, հավեր էր ձեռք բերել ու փորձում էր ոտքի կանգնել։ Մեծ աղջիկս վազելով գրացա, թե մամա, կռիվա փախնենք։ Չպատկերացի էլի, ոնց կռիվ այս, ինչ ա ասում։ Հետո տենց մի հատ մեր տնից մի քիչ ներքև բան կար, փոքր քարի տակ կար, սարքած, մի երկու շորմով վերցրի երեխեքի համար, ազյալ գնացի կնդեղ։ Նորից տեղահանում 2023 թվականի սեպտեմբերին բռնի տեղահանումից հետո Ազարյանների ընտանիքը երկու հագուստ եւ մեկ ծածկոտ ձեռքները եկավ հաստատվեց Սյունիքի մարզի ներքին Խնձորես գյուղում։ Գյուղում վարձակալեցին տուն 3 ամիս անց տանտերը որոշեց վաճառել տունը։ Արդեն երկու անգամ թշնամու կողմից տեղահանված ընտանիքը նորից մնաց դրսում։ Չհուսահատվեցին, գյուղում մեկ ուրիշ տուն գտան, բայց այն եւս 1 ամիս անց սեփականատերը որոշել է վաճառել։ Ընտանիքին տվել է մի քանի օր ժամանակ Ազարյաններին սպառնում է դրսում մնալու վտանգը։ Մենք ստեղծում ենք, մեզ ընդհանրապես մի հատ տուն ապետք, կացարան ապետք, որ գոնե ապրենք, այս երեխաները մեծացնենք, նորից չգնանք, չենք ուզում ստեղից գնանք, ստեղ ապրելու ամեն միջոց կա, գնանք որտեղ, հողագործությամբ զբաղվում ենք, անասնապահությամբ զբաղվում ենք, ամեն ինչը մեր համար ստեղ նորմալ է։ Թրջուններ, խոշոր եւ մանր եղջերավոր անասուններ տեղահանված ընտանիքը արդեն գնել է, օգտվելով բանկերի կողմից տրվող վարկերից։ Բարեգործական եւ պետական միջոցներով ընտանիքը տնտեսություն է ստեղծել, վարձակալել են գոմեր եւ փորձում են ոտքի կանգնել եւ նորից փակուղու առաջ են։ Ազարյաններին մի քանի օր ժամանակ են տվել տունը լքելու կամ գնելու համար։ Գնացել եք Երևան, մի 10 օր մնացել եք, մեր իմ ամուսինս ասում է, ես այստեղ չեմ կարող մնամ, ես պետք է գնամ ներքին Խնձորես, քանցով մեր գյուղի սարերը տենամ, մեր խնդրակը էնա, վեր ստանավը մեզ ապահովին, ստանը մնամ, մեկել աշխատող մարդիկ եք, ամեն ինչ ստեղծել եք, ամեն ինչ, մի քանի ամսվա մաչին ամեն ինչ արելու, մեր տղան խոզա առել, կովա առել, հա ճտերն եք առել, ամեն ինչ ունեք, գյուղացիական ինչ որ կա արելիք, ամեն ինչ, տենց բան չկա, որ չանեիք, ամեն ինչ արելիք, մենակ տուննա, տունը խնդրանք հենա, մի տուն, ես տոնը մեզ տակ, մեջին ապրիք։ Երեք անչափահաս երեխաներով 8 հոգուց բաղկացած ընտանիքը միայն կացարան ունենալու մասին է մտածում, նրանք լիա հույս են, որ կգտնվեն բարերարներ կամ պետությունը կաջակցի։